Դերասանուհի Իրինա Հարությունյանը այս շրջանում նկարահանվում է վերջին զանգը հեռուստասերիալում, ուստի նրա անձի շուրջ հետաքրքրությունը կրկին մեծացել է։ Star News-ը ներկայացնում է դեռ տարիներ առաջ դերասանուհու հարցազրույցից մի քանի հետաքրքիր հատվածներ։ Իրինա Հարությունյանը 40 տարեկանում որոշեց երկրորդ անգամ մայրանալ։ Մինչև երկրորդ երեխայի ծնունդը նա նշում էր, որ ընտանիքում ինչ-որ բան այն չէր, ավագ որդին արդեն մեծացել էր, իր և ամուսնու հարաբերություններում ճգնաժամ կար։ Դերասանուհին փաստում էր, որ միայն երեխա ունենալու գործոնը չի կարող փրկել ընտանիքը, սակայն Դավիթն իրենց ընտանիքն ավելի ամրացրեց։ Ահա որ բարդ փուլ է, լինում են բախումներ, իրար չհասկանալու պահեր։ Այս փուլում տղաները մտածում են, որ իրենք միշտ ճիշտ են, իսկ դու հասկանում ես, որ եթե բաց թողում ունենաս, դա կարող է հետևանք թողնել նրա ամբողջ կյանքի վրա։ Փորձում եմ և խիստ լինել, և ընկերական, երբ մի մեթոդը չի աշխատում, մյուսն եմ կիրառում, զգում եմ, թե որ պահին ինչպես վարվել։ Ամուսինների մոտ էլ իհարկե լինում են տարաձայնություններ, սակայն մեր նպատակը նույնն է՝ դաստիարակել ճիշտ և լավ մարդու։ Մենք շատ հաճախ ենք ունենում բախումներ, բայց գտնում ենք լուծումներ։ Մենք քննարկում ենք ու հասկանում, որ տարբերակն է ճիշտը։ Ամոթ չէ, եթե տղամարդը ընդունում է, որ կինը ճիշտ էր։ Հայկական ընտանիքներում ընդունված է, որ վերջին խոսքը տղամարդունն է, բայց տղամարդը, ինչպես և կինը, կարող է սխալվել։ Այն ընտանիքը, որտեղ չեն խոսում, քննարկում, ինչու ոչ վիճում, խոսքս կռիվ ղալմաղալի մասին չէ, առողջ մթնոլորտ չի ունենա։ Կնոջ միշտ լռելը հանգեցնում է ավելի մեծ խնդիրների, պետք է խոսել և որպես երկու հարազատ մարդ որոշում կայացնել, հատկապես երեխային վերաբերող հարցերում, նշել էր Իրինան։ Հավելենք, որ ավելի վաղ էլ նա հյուրընկալվել էր Ամալիա Հովհաննիսյանի հաղորդաշարին, որի ընթացքում ևս մի քանի հետաքրքիր բացահայտումներ էր արել։ Զրույցի սկզբում հաղորդավարուհին ընդգծել էր, որ աշխատանքը միշտ շատ մեծ տեղ է զբաղեցրել Իրինայի կյանքում, սակայն վերջին տարիներին նա սկսել է առավել շատ ուշադրություն դարձնել ընտանիքին։ Դիտարկմանը ի պատասխան դերասանուհին ասել էր. «Ընտանիքիս միշտ եմ փորձել ավելի շատ ժամանակ հատկացնել, ուղղակի այն տարիներին, երբ նոր էի սկսել իմ գործունեությունը, գործը շատ էր և որպես երիտասարդ փորձում ես ամեն տեղ լինել, ամեն ինչ անել։ Վերջին տարիներին բնականաբար շատ փոխվեց ամեն ինչ, թե մեր թատրոնում, թե պետությունում, թե քաղաքում։ Դրա համար մի քիչ շատ ժամանակ ոչ թե սկսեցի հատկացնել, այլ սկսեցի ունենալ այդ ժամանակը։ Եվ երևի թե տարիների փորձով ավելի ճիշտ էի իմ ռեժիմը պլանավորում ու հիմա ընտանիքիս հետ ավելի շատ ժամանակ եմ անցկացնում։ Ես շատ անկեղծ մարդ եմ ինքս իմ առջև և երեկոյան, երբ մնում եմ մենակ, ես շատ կրիտիկայով մարդ եմ ինքս իմ հանդեպ, միշտ ինձնից դժգոհ եմ։ Լինում է խղճի խայտ, բայց տեսնելով, որ թե իմ երեխաները, թե ամուսինս, թե առհասարակ ընտանիքս ինձ այդպիսին են ընդունում և հասկանալով են մոտենում այն հարցին, որ հանրային մարդ եմ և հնարավոր է շատ ժամանակ անցկացնեմ տանից դուրս, դա ինձ մի քիչ գոնե հանգստացնում է։ Խոսելով իր և որդիների հարաբերությունների մասին, Իրինան նշել էր, որ ինքը շատ երջանիկ մայր է։ Ունեմ 2 տղա, հիմա ուզում եմ խոսել Արամից, որովհետև ինքը տարբերվում է շատ շատերից։ Նրա համար չեմ ասում, որ իմ տղան է։ Ինձ անընդհատ անվերջ կողքից են ասում ու ես շատ երջանիկ մայր եմ, որ լավ տղա եմ մեծացրել։ Ես գլուխս բարձր եմ հիմա ման գալիս, որովհետև հպարտ եմ իմ տղայով ամեն առումով, ու ինքը փոքր ժամանակ էլ հասկանալով էր մոտենում այդ հարցերին։ Ոչ մի մեղադրանք չի եղել, ինքը բավականին բաց մարդ է, անկեղծ մարդ է, եթե ինչ-որ բան լիներ, ինքը հաստատ ինձ կասեր։ Վերջին տարիներին հասունացման բարդ շրջանում ես շատ իր կողքին եմ եղել։ Խոսելով հասուն տարիքում երկրորդ անգամ մայրանալու մասին, դերասանուհին ընդգծել էր. 11-ամյակն էր, տղայիս փակվել էր սենյակում, ասում էր ես ոչ մի բան չեմ ուզում, ամեն ինչ ունեմ, եղբայր եմ ուզում, շատ եմ ուզում։ Այդ պահին ասացի ինչ եմ անում, ես իմ երեխայի երազանքը, որ կարող եմ իրականացնել, չգիտեմ ինչի հետևից եմ ընկել մի հատ ավել պրոյեկտ, մի հատ ավել դեր։ Երեխայիս երջանկությունը, երբ ինքը իմացավ, որ 9 ամիս հետո բալիկ ենք ունենալու, ես երբեք չեմ մոռանա։ Ես շատ էի ուզում, դա գիտակից որոշում էր։ Զրույցի ընթացքում դերասանուհին խոսել էր նաև ամուսնու մասին։ Ամուսինս լրիվ այլ ոլորտից է, բանկային ոլորտում է, ֆինանսներ, բայց ինքը ինձ ընտրեց այնպիսին, ինչպիսին ես կայի։ Շատ տարիներ առաջ, երբ ինքը ինձ առաջարկություն արեց, ես շատ ռեալ մարդ եմ։ Իրեն ասացի, որ կան մի քանի պունկտեր, որոնց հետ դու պետք է համակերպվես։ Ես ամեն ինչ ճիշտ ասել եմ իրեն ու ներկայացրել եմ ինձ այնպես, ինչպես կամ։ Ինքը մի անգամ անկեղծացավ ու ասաց, եթե դու այդպիսին չլինեիր, ես չէի կարող ապրել,
դու հետաքրքիր մարդ ես։ Անգամ երբ եկավ մայրիկիս հետ ծանոթանալու, մայրիկս ասաց՝ տղա ջան, դու հասկանում ես, լուրջ ես։ Ինքն էլ ասաց՝ այո, հենց դա է ինձ դուր գալիս։ Ուզում եմ այդպիսին լինի իմ կինը, միշտ հետաքրքիր լինի, ոչ թե մի էտապ։ Շատ բարդ փուլերի միջով ենք անցել, ոնց որ թե երևի յուրաքանչյուր ընտանիք, մանավանդ տարբեր բնավորություններով, տարբեր մասնագիտություններով ու հետաքրքրություններով, բայց անգամ եթե ինձ մոտ բարդ շրջաններ են եղել, մեր ընտանիքում նման բան կա։ Մենք միշտ իրար մեջքի կանգնած ենք, պինդ և ամուր։ Հենց սկզբից շատ բարդ էր, մենք տարբեր մարդիկ ենք և ապրել, համակերպվել։ Կենցաղն էլ վախենալու բան է, երբ սկսում է մարդկանց հարաբերությունների վրա ազդել։ Մի օր ինքը ինձ ասաց՝ չես կարող առանց ինձ, մտածեցի ու հասկացա, որ չէ։ Այստեղ արդեն սերը չի, սերը վերածվում է շատ ուրիշ, ավելի ուժեղ զգացմունքի, դարձել ենք հարազատ մի օրգանիզմ։ Գաղտնիք չէ, որ այս տարիների ընթացքում Իրինային բազմաթիվ սիրավեպեր են վերագրել, առավել մեծ աղմուկ էր բարձրացրել լուսահոգի դերասան Երվանդ Ենգիբարյանի հետ սիրավեպի լուրը։ Իր խոսքում դերասանուհին անդրադարձել էր նաև այդ խոսակցություններին և դրանց ամուսնու արձագանքին։ Առաջին օրվանից, երբ մտել եմ թատրոն 1998 թվականից, այդ վիճակը միշտ է եղել։ Երվանդի հետ մենք մտերիմ ընկերներ էինք, գոլեգաներ էինք։ Այդ դեպքը, որ կատարվեց իր հետ, իմ պոռթկումները, իմ անհամաձայնությունները այդ իրավիճակի հետ, դա երևի թե ավելի շատ դրդեց հանրությանը քննարկել, խոսել, որովհետև Հայաստանում, Երևանում չեմ քննադատում, ասում եմ։ Հիմա ավելի քիչ է, բայց դա միշտ քննադատվում էր։ Բայց ես միշտ ունեցել եմ տղա ընկերներ, մինչև հիմա էլ ունեմ։ Իմ յուրաքանչյուր պրոյեկտում, TV-ում, թատրոնում ես միշտ շփվել եմ տղաների հետ և ընկերությունը, մնացած բաները մարդիկ շատ են խառնում։ Երևի իմ բորբոքված վիճակն էր մարդկանց դրդում, իսկ ես բավականին էմոցիոնալ մարդ եմ և այդ տարին ինձ վրա շատ ազդել էր։ Բնականաբար իմ ամուսնու վրա այդ խոսակցություններն ազդում են։ Մեր խնդիրներն առաջացել են հենց այդ խոսակցություններից։ Ուղղակի հետաքրքրվում եք, հետաքրքրվեք, բայց մի բան բասեք։ Ինչ վերաբերվում է իմ թատրոնից դուրս գալուն, Երվանդի մահվանը, այդ ժամանակվա իմ բուռն ռեակցիայից բուռն քննարկումներ սկսվեցին։ Իմ ընտանիքի վրա դա բնականաբար ազդում էր։ Փառք Աստծո, ամեն ինչ հանդարտվեց։ Հիշեցնենք, որ դեռ տարիներ առաջ Երվանդ Ենգիբարյանի մասին խոսելիս Իրինա Հարությունյանը իր խոսքում նշել էր. «Երբ եկա թատրոն, այդ օրվանից ճանաչում եմ Երվանդին։ Մենք և առաջին դերն ենք միասին խաղացել և ցավոք սրտի վերջին։ 15 տարի անընդմեջ բեմում միշտ միասին ենք եղել։ Շատ մտերիմ գործընկերներ, ընկերներ ենք եղել։ Շատ լավ մարդ, շատ տաղանդավոր դերասան էր, հոյակապ անձնավորություն։ Բոլոր իր գործընկերները, անկախ նրանից նրան ճանաչել են 1 օր, 10 օր, թե 15 տարի, բոլորը նույն ձև ցավ են ապրում։ Մենք մեծատառով մարդ ենք կորցրել, լավ գործընկեր ու ընկեր, հիանալի դերասան, շատ եմ ցավում։ Բեմի վրա հետաքրքիր պահեր շատ են եղել, շատ ներկայացումներում ենք միասին խաղացել։ Դժվարանում եմ կենտրոնանալ և կոնկրետ դեպք հիշել նրա մասին, անսպառ կարելի է խոսել։ Կասեմ, որ հուսալի զուգընկեր էր բեմում, միշտ կարող էիր նրան հենվել։ Նա կարողանում էր բեմում փրկել դիմացինին։ Եթե օրինակ մոռանում էիր խոսքերդ, նա միշտ կարողանում էր տվյալ իրավիճակից ելք գտնել, օգնել։ Հուսալի հենարան էր իր բոլոր գործընկերների համար։ Երբ բեմի վրա ներկայացման պահին որևէ սխալմունք էր լինում, վայրկյանների ընթացքում ամեն ինչ շտկում էր։ Արտիստներն ասում են՝ լավ խաղընկերը քո հաջողության 90%-ն է։ Ինձ հետ դեպքեր են եղել, երբ ներկայացման ժամանակ ուղղակի մոռացել եմ տեքստը։ Նա մի փոքրիկ ակնարկով հիշեցրել է խոսքերս։ Բայց ամեն ինչ արել է այնպես, որ հանդիսատեսը չի էլ նկատել։ Ես նրա հետ աշխատել եմ ոչ միայն որպես դերասանուհի, այլև որպես ռեժիսոր։ Խաղացել եմ նրա ներկայացման մեջ։ Շատ ուրախ, լուսավոր, կենսախինդ ու հաճելի մարդ էր։ Ցավալի է այդ ամենը վերհիշել։ Նրա հետ իսկապես հուսալի էր, հրաշալի գործընկեր ու լավ ընկեր էր։ Հիշեցնենք, որ Երվանդ Ենգիբարյանը մահացել է 2013 թվականին Միասնիկյան պողոտայում կենդանաբանական այգու դիմաց տեղի ունեցած չարաբաստիկ ավտովթարի հետևանքով։